Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Քննարկում ենք հարցամար 33-ը Հայաստանի Հանրապետության մարզերում դպրոցահասակ երեխաների առողջ ապրելակերպի խրախուսման գործնական ծրագիրը հաստատելու մասին հարցը զեկուցող կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյան, համեցեքտիկ Անդրեասյան։ Շնորհակալություն, մեծ արգով վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացվող նախագիծը նախորդ տարվա դեկտեմբերին կառավարության կողմից հաստատված ֆիզիկական կուլտուրայի և սպորտի զարգացման ռազմավարության կարևորագույն ուղղություններից է, որով նախատեսում էինք խրախուսել երեխաների շրջանում առողջ ապրելակերպի և ֆիզիկական առողջ ակտիվությամբ զբաղվելու հնարավորությունները, և հատկապես որպես առանձին թիրախ ռազմավարությամբ նշված էր լողով զբաղվելու հնարավորությունների ստեղծումը, որով շեշտված էր մարզերում նաև լողավազանների ցանցի ընդլայնման կարևորությունը։ Այս աշխատանքները իրականացնելու ժամանակ պարզ դարձավ, որ մարզերում մենք արդեն իսկ ունենք գործող մասնավոր լողավազաններ, որոնք ստեղծում են համագործակցության հնարավորություններ երեխաների լողով զբաղվելու հնարավորությունների ընդլայնման համար։ Մասնավորապես կազմվեց այս ծրագիրը, որով նախատեսում ենք ֆինանսավորել դպրոցահասակ երեխաների լողի պարապմունքների անցկացումը այս գոյություն ունեցող լողավազաններում դրամաշնորային մրցույթի միջոցով հատկացնելով համապատասխան ֆինանսավորում։ Մրցույթին մասնակցելու հնարավորություն կունենան առողջապահության նախարարության համապատասխան հրամանով հաստատված լողավազանների կառուցվածքին, շահագործմանը, ջրի որակի ներկայացվող հիգիենիկ պահանջներին, սանիտարահամաճարակային կանոններին և նորմերին համապատասխանող լողավազաններ ունեցող կազմակերպությունները։ Այս պահի դրությամբ, հաշվի առնելով, որ մենք բավական մեծ աշխատանք ենք արել, նաև այցեր ենք ունեցել, որպեսզի համոզվենք, որ իսկապես բավարար պայմաններ կան, միջև 9 լողավազաններ կկարողանան մասնակցել մրցույթին, այդ թվում Կապանում, Մեջմիածնում, Վանաձորում, Մեծամրազդանում, Իջևանում և Ապարանում։ Նախագծի ընդունման արդյունքում յուրաքանչյուր տարի լող մարզաձևով զբաղվելու հնարավորություն կստանան յուրաքանչյուր լողավազանում դպրոցահասակ երեխաների 2 տարիքային խումբ՝ 8-ից 12 տարեկան երեխաները և 13-ից 17 տարեկան երեխաները։ Հաշվի առնելով նաև պարապմունքների արդյունավետության պահանջը, առաջին խմբում պարապողների առավելագույն քանակը 12-ն է, երկրորդ խմբում 10-ը։ Պարապմունքները պետք է անցկացվեն շաբաթական 3 օր, յուրաքանչյուրը 1 ժամ տևողությամբ, ծրագիրը իհարկե երաշխավորվելու է նախարարության կողմից։ Այսպիսով շահառուների ընդհանուր թիվը կկազմի շուրջ 200 երեխա։ Շահառուների ընտրությունը նախատեսվում է իրականացնել բաց հայտարարության միջոցով, որին կարող են դիմել տվյալ լողավազանի տեղակայման բնակավայրում բնակվող և հանրակրթական ծրագրի իրականացնող հաստատություններ հաճախող սովորողները, այսինքն դպրոցականները, դիմումների ընդունումը իրականացվելու է էլեկտրոնային եղանակով, շահառուների ընդգրկումը կիրականացվի ըստ դիմելու հերթականության, այն երեխաները, որոնք չեն հասցնի ներառվել խմբում, նրանցից կձևավորվի սպասման խումբ, իհարկե մենք կիրականացնենք ծրագրի մոնիտորինգ և ընդգրկված երեխաների կողմից 1 տարվա ընթացքում լողի 3-րդ պատանեկան կարգի նորմատիվային պահանջները չկատարելու կամ բացակայությունների պարագայում վերջիններս դուրս կգան ծրագրից և նրանց փոխարեն խումբը համալրվի սպասման խմբում ընդգրկված երեխաներից։ Նախատեսել ենք նաև, որ առանձին աշխատանք կտանենք մեր այն երեխաների հետ, որոնք լավ արդյունքներ կունենան և կարող են նաև պրոֆեսիոնալ սպորտով զբաղվել։ Մրցույթին դիմելու նախապայման է նաև, որ այս ուղղությամբ որակավորված մարզիչ մանկավարժներ լինեն։ 1 աշակերտ երկրի համար սահմանված է ամսական 12,000 դրամ վճար, որը հաշվարկել ենք հաշվի առնելով գնահատումներով գործող միջին գները, և հաշվի առնելով, որ այնուամենայնիվ մրցույթ ենք իրականացնելու, մրցույթի արդյունքում էլ հստակ կձևավորվեն վերջնական ծավալները, և ծրագիրը կիրականացվի նախարարության հատկացված բյուջետային միջոցների շրջանակներում։ Խնդրում եմ հաստատել, շնորհակալություն։ Շնորհակալ եմ Տիկին Անդրեասյան, հարգելի գործընկերներ, մենք ինչ ենք ասում, մասնավոր լողավազաններ։ Մենք մասնավոր լողավազաններին ասում ենք, որ դուք երեխաների խմբակներ ձևավորեք և պրոֆեսիոնալ մարզիչով երեխաները թող զբաղվեն լողով, մենք իրենց ամսվա վճարը կտանք։ Հիմա, քանի որ մեր դառը փորձը ինչա ցույց տալիս, որ մենք ինչ լավ որոշում կայացնում ենք, էլի վերջում գնում ենք, այդ որոշումը դառնում է ոչ թե
արդյունք, այլ չարաշահում, քրեական գործ է, հիմա մենք շատ զգուշ ենք մոտենում այս խնդրին, որովհետև մենք էլ պիտի գործիքներ ունենանք, որ իրոք երեխաները գնան լողավազան, լողով պարապեն, և ոչ թե հազարավոր երեխաների ցուցակներ ունենանք, որոնք իրենք էլ չգիտեն, որ իրենք լողի չեմպիոն են, և բյուջեից գումարներ գնան դեպի այդ կազմակերպություններ։ Այն գաղափարը, որ մենք կարող ենք երեխաներին տալ գումարը, չի աշխատի, որովհետև երեխաների ծնողներն իրանց ձեռից կարող այդ գումարը վերցնեն, կամ երեխաները կարող են իրանք որոշեն այլ բանի վրա ծախսել և չգնան լողի։ Իսկ մեզ պետք է, որ իրանք գնան լողի, մեզ պետք է, որ իրանք սպորտով զբաղվեն։ Հետևաբար, այո, մենք ես էլի եմ ասում, ես չեմ հիշում մեր այսպիսի ոգևորությամբ ընդունված որև որոշում կամ շատ քիչ որոշում եմ հիշում, որ մենք ոնց ընդունենք, ինչ ուզենք, այն էլ արդյունքում տեղի ունենա։ Անընդհատ այդ չարաշահումները, դեֆորմացիաները տեղի ունենան, բայց դա չի նշանակում, որ մենք չպետք է գնանք այս ճանապարհով, որովհետև այդ էլ է ճանապարհ, պետք է ճանապարհը անցնենք, մինչև ըմբռնում ձևավորվի, որ այստեղ թեման բոլորովին ուրիշ բանի մասին է։ Այդ գաղափարը ծագել է, հիշում եք մեր խոսակցությունից, որ մենք ասացինք, որ մենք կառավարությունը մարզական կենտրոններ կբացի տարբեր մարզերում, բոլոր խոշորացված համայնքներում։ Այո, քաղաքական հանձնառությունը մենք ստանձնեցինք ու սկսեցինք գնալ դրա իրագործման հետևից։ Հետո եկանք այն եզրակայության, որ մենք եթե այդ մարզական կենտրոնները էլի միլիարդներ ծախսենք, այդ մարզական կենտրոնները ստեղծենք, այդտեղ առաջանալու է կառավարման խնդիր, որովհետև ով է կառավարելու այնպես, որ դա իսկապես ծառայի համայնքին և ոչ թե դառնա հերթական պետական հիմնարկը, որը պետք է վերահսկենք, հսկենք, էլի վերահսկենք, և այդտեղ առաջացավ գաղափար, որ մենք այդ ենթակառուցվածքները կառավարման հանձնենք այդ ոլորտում մասնագիտացած ընկերությունների։ Եվ երբ որ մենք առաջին անգամ այս թեմայով սկսեց նախարարությունը խոսել, մենք տեսանք, որ մասնակ, այսինքն այն ընկերությունները, որոնք ունեն մարզական կենտրոններ, ֆիտնես կենտրոններ, ջիմեր, այսինքն դա իրանց բիզնեսն է։ Երբ որ մենք այս գաղափարը առաջին անգամ կիսեցինք այդ ընկերությունների հետ, մենք իրանց շրջանում շատ աշխոշ հետաքրքրություն զգացինք, և այդ խոսակցության ընթացքում գաղափարը զարգացավ հետևյալ տրամաբանությամբ։ Իսկ գուցե ոչ թե կառավարություն ուղղակի փոխդնի և կառուցի, այլ գուցե իրար հետ համաֆինանսավորում մենք ապահովենք, այսինքն մենք ասենք այդ ֆիտնես բիզնեսով զբաղվող ընկերություններ, եթե դուք համաձայնեք համա ներդրող լինել, կառավարությունը ոնց որ բանի սուբվենցիայի տրամաբանությամբ աջակցի, որպեսզի հետագա կառավարման հարցնել էլի մրցույթ և այլն մեկը մյուսին դատի տալ, տենց հարցեր չծակի, և ես հիմա ինչքան հասկանում եմ, այս գաղափարը զարգանում է հենց այդ ուղղությամբ, ինչը շատ ուրախալի փաստ է։ Այսինքն մենք վերցնում ենք պրոֆեսիոնալ են ընկերություններին, ես հույս ունեմ և համոզված եմ, որ մեզնից շատեր այդ ընկերությունների ծառայություններից օգտվում են, և մենք տեսնում ենք, որ մարդիկ իրոք շատ տեղերում բարձր մակարդակի ծառայություններ են ապահովում, և գները երկնային համարել չի կարելի ըստեյության միջին խավի համար նախատեսված ծառայություններ են։ Հիմա այդ մարդկանց պրոֆեսիոնալ ընդունակությունները տեսնելով մենք ուզում ենք, որ իրանք ներդնեն, բայց քանի որ մարզային տրամաբանության մեջ բիզնեսի ռիսկերը շատ են, բայց մյուս կողմից կառավարությունը իր ռազմավարական ծրագիրը իրականացնելու խնդիրուն, մենք էստեղ ուզում ենք իրար հետ գործընկերություն ձևավորենք, յուրաքանչյուրս մեր հետաքրքրությունը ունենալով։ Բայց այս ընթացքում մենք տեսանք, որ մարզերում կան լողավազաններ, ինչ ենք մենք մեր երեխաներին ևս մի քանի տարի սպասեցնում, ենտեղ որտեղ է լողավազանը կա, որ այդ մեխանիզմը ներդնենք։ Հիմա մենք սա փորձնական այս ծրագիրը անում ենք, այս ուղերձը տալիս ենք, ասում ենք ձևավորեք երեխաների խմբեր, հիմա մենք արձագանքը և երեխաների, և լողավազանների կտեսնենք, այստեղ մի ուրիշ խնդիր էլ կա, ի վերջո լողավազանները բանի ծառաբեռնվածության որոշակի շեմ ունեն, որից ավել չեն կարող այլևս որակյալ ծառայություն մատուցել, այսինքն այստեղ սահմանափակումները այսպես թե այնպես լինելու է։ Հիմա այս ծրագիրը եթե հաջող ընթացավ, նախ կարծում եմ սա լրացուցիչ ազդակ կլինի մասնավոր հատվածին կառավարության մտադրությունների լրջության մասին, և մեր երկրորդ ծրագիրը ավելի լավ տեմպերով կսկսի իրագործվել,
Եվ երկրորդը մենք կնանք իսկ մարզերում էլ ինչ ենթակառուցվածքներ կան, որից նույն սկզբունքով կարող ենք աջակցել։ Հիմա օրինակ մարզային այցերի ընթացքում առնվազն ես մի քանի դեպք հիշում եմ, որ տարբեր մարզաձևերի ներկայացուցիչներ մոտեցել են, ասել են, ներդնում ենք առնել, որպեսզի մարզական խմբեր ձևավորենք, բայց խնդիրներ ունենք, ֆինանսական խնդիրներ ունենք, որովհետև մարզի ժողովրդը վճարունակ չի, իսկ մենք ներդրումներ ենք արել և չենք կարողանում հետ բերել։ Եթե տեսնենք այս մեխանիզմը գործունա, մենք կնայինք էլ ինչ մասնավոր մարզական ենթակառուցվածքներ կան և նույն մեխանիզմով կֆինանսավորենք երեխաների հաճախումները այդտեղ, որը կարծում եմ, եթե այս մեխանիզմը աշխատի, ընդհանրապես մեր սպորտի ոլորտում կարող է լինել շատ էական փոփոխություն։ Որտեղ մեր փորձը ինչ է ցույց տալիս նաև, որ մենք շատ պետական հիմնարկների նման նաև մարզա դպրոցների ենթակառուցվածքների պրոբլեմել մենք ունենք։ Ճիշտ է, շատ տեղերում մենք նորոգումներ ենք անում եւ այլն, բայց մենք նույնիսկ նորոգման արդյունքում տեսնում ենք, որ շատ մարզադպրոցներ իրանք 50 տարի առաջ կառուցված լինելով այսօրվա ժամանակակից պահանջներին չեն համապատասխանում, բայց մեկը մյուսին չի խանգարում, մեկը մյուսին չի հակասում, կամ առնվազն որտեղ մենք տեսնենք հակասություն, մենք որոշումներ կկայացնենք, որ այստեղ ոչ թե բան ունենանք, դաշտը նեղացնենք, այլ հակառակը լայնացնենք հնարավորինս ավելի շատ մարդկանց ներգրավելու նկատառումով։ Շատ կարևորում եմ այս ծրագիրը, էլ եմ ասում, սա փորձնական է, որ երևի միջև տարվա վերջ մի հատ կանդրադառնանք, աշխատեց, չաշխատեց ծրագիրը, ոնց աշխատեց, հետագա որոշումները կայացնելու, և Տիկին Անդրեսյան, մենք ինչպես պայմանավորվել ենք մասնավոր հատվածի հետ, ինտենսիվ շփումները պետք է շարունակենք, որպեսզի մեր խոստացած մարզական կենտրոնների շինարարությունները արդեն հնարավորինս շուտ սկսենք մարզերում համեցիկ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, այո, ինչպես նշեցիք, երբ որ սկսեցինք աշխատանքը, տեսանք, որ դաշտի կողմից շատ մեծ հետաքրքրություն կա և ընթացքում էլ առաջացան նաև այս տարբեր ծրագրային ուղղությունները, կոնկրետ այս ծրագրի հետ կապված իհարկե կա նպատակադրումը հետագայում ընդլայնել մարզաձևերը, միայն լողով չսահմանափակվել, ինչպես նշեցիք, այլ ենթակառուցվածքների օգտագործման պարագայում էլ ֆինանսավորել նաև այլ մարզաձևերը, ֆիտնեսով զբաղվել, ինչու ոչ, որովհետև մարզասրահներում էլ բազմաթիվ վարժություններ կան, որոնք ընդհանուր առմամբ էապես նպաստում են ֆիզիկական առողջության ամրապնդմանը։ Այստեղ հիմնական մեխանիզմը վերահսկողական մեխանիզմի փորձարկումն է։ Մենք նախատեսել ենք, որ ունենալու ենք նախ և առաջ էլեկտրոնային հարթակ, որը ինտեգրված է կրթության կառավարման տեղեկատվական հարթակին։ Քանի որ մենք խոսում ենք դպրոցականների մասին, մենք արդեն նրանց բոլոր տվյալները ըստ էության ունենք, և սա լինելու է առանձին մոդուլ, որով մենք կարողանալու ենք հետևել այդ երեխաների ընդունմանը, սպասման խմբի ձևավորմանը և նաև նրանց հաճախումներին։ Բացի դրանից, բնականաբար կա որակական պահանջ, այս երեխաները պետք է որոշ ժամանակ հետո բավարարեն այդ կարգի պահանջներին, որոնք որ լողի երրորդ կարգի պահանջներն են։ Բնականաբար, եթե լով զբաղվում են այդ ծրագրով և կա որոշակի առաջընթաց, ապա պետք է դա երևա։ Եվ երրորդը, իհարկե, ընթացքում լինելու են պարբերական այցեր, որպեսզի համոզվենք, որ տեղի ունենում գործընթացը ինչպես որ պլանավորված է, և կարծում եմ, այստեղ ավագույն վերահսկողությունը լինելու են նաև մեր մյուս երեխաները, որոնք ուզում են լողով զբաղվել, որտեվ վստահ եմ, որ բաց հայտարարություն տալով և երեխաների ցանկերը ձևավորելով, նրանք նույնպես հետևելու են, ով է գնում, ով չի գնում, որտեվ ընդհանրապես լողով զբաղվելու շատ մեծ ցանկություն կա երեխաների մոտ, և եթե լինի նման հնարավորություն, կարծում եմ, որ նաև հանրային վերահսկողության որոշակի մեխանիզմ կգործի։ Ինչ վերաբերում է մարզահամալիրների կառուցմանը, պարոն վարչապետ, տեղեկացնեմ, որ այստեղ էլ բավական առաջընթաց ունենք, ընդ որում հենց նախագծի գործընթացից ենք համագործակցում, որտեղ ոլորտի պրոֆեսիոնալ կազմակերպիչները լավ են պատկերացնում, ինչպես նախագծել մարզահամալիրը, որպեսզի դա իրոք արդյունավետ աշխատող
կառուցվածք լինի։ Հիմա ունենք պայմանավորվածություն քաղաքաշինության կոմիտեի գործընկերների հետ, որ մեր ոլորտում գործող պրոֆեսիոնալ կազմակերպություններից մեկի նախագիծը փորձենք դարձնել տիպային և դրանով նաև իրականացնենք մարզերում մարզահամալիրների կառուցման գործընթացը, արդեն իսկ այդ մասով կարծում եմ եկող շաբաթ կունենանք որոշակի պայմանավորվածություններ և նաև այս կտորը առաջ կտանենք։ Շատ լավ, Տիկին Անդրեսյան, համաձայն եմ, որ վերահսկման այդ մեխանիզմները կարող են լինել։ Հարգելի գործընկերներ, դուք նկատեցիք, որ մենք որոշման մեջ ունենք նաև սպասման հերթ, թե սպասման ցուցակ հասկացություն, այսինքն մենք ակնկալում ենք, որ երեխաները այս լողի հաճախելու որոշակի ժամանակ հետո իրենք որոշակի նորմատիվի պետք է համապատասխանեն։ Եթե չեն համապատասխանում, ուրեմն պետք է դուրս գան խմբից և գան նրանք, այսինքն սպասման մեջ գտնվող երեխաները։ Եվ հիմա մի գաղափար առաջացավ, մենք 9 լողավազան 200 երեխայի մասին ենք խոսում, չէ՞։ Մենք կարող ենք նաև մեր որոշումների հետևից գնալու տրամաբանությամբ նաև այս ծրագրի շրջանակում գործող լողավազանների միջև, երեխաների միջև մրցաշար կազմակերպել և ի վերջո տեղ նաև արդյունքներ է կերևան, որ մարզիչներն են և որ լողավազաններն են, որ արդյունք են տալիս, և կարծում եմ սա նաև ամենա լավ վերահսկման մեխանիզմը կլինի, որ աշխատում է։ Այստեղ էլի ուզում եմ ասել, որ այստեղ էլի պետք է մենք արձանագրենք հետևյալ։ Մենք երեխաներին, այո, այս դեպքում խրախուսում ենք, որ նրանք սպորտով զբաղվենք, բայց մյուս կողմից ոչ մեկին չենք սահմանափակում, եթե ուզում են իրանք ուղղակի գնալ լողավազան, իրանք կարող են գնալ լողավազան, բայց այս դեպքում իրանք ծնողները պետք է վճար, այսինքն առանց արդյունքային ցուցանիշի, որտեվ էլ է լամոտեցում, մենք չենք ուզում լողով զբաղվի մեր երեխան, մենք ուզում ենք, որ գնա ուղղակի լողավազան, նորմալ է, բայց այդ դեպքում ծնողը նա ինքը որոշում իր ծախսի արդյունքային ցուցանիշը։ Մենք քանի որ ծախսում ենք պետական բյուջեի միջոցները, մենք պետք է նաև արդյունքային ցուցանիշ ունենանք, որպեսզի ցույց տանք, թե գումարը ինչի համար ենք ծախսել, և հետևաբար կարծում եմ շատ ճիշտ և տրամաբանական և տրամաբանված մոտեցում է։ Խնդրեմ այլ դիտարկումներ, չունենք այլ դիտարկումներ, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։